Թուրքական իշխանական լրատվամիջոցները հղում անելով երկրի հատուկ ծառայությանը ազգային հետախուզական կազմակերպությանը տեղեկություններ են հայտնում Սիրիայի քրդական զինուժի կազմում Նուբար Օզանյանի անվան հայկական գումարտակի մասին։ Անկարան Սիրիայի քրդերի ռազմական ուժերը ժողովրդական պաշտպանական միավորները նույնացնում է Քրդստանի աշխատավորական կուսակցության PKK-ի հետ եւ համարում է հաբեկչական։ Սաբահ Թերթը անջատողական կազմակերպության հայկական խաղը վերնագրով հոդվածում գրում է, որ քրդերի կողմից այսպես կոչված հայկական գումարտակի ստեղծումը նպատակ ունի միջազգային հանրությանը ցույց տալ, թե իրենք ներկայացնում են բոլոր ազգային փոքրամասնություններին։ Ըստ նույն տեղեկության, 2019 թվականի ապրիլի 24-ին կազմված գումարտակը, որի համազգեստին պատկերված է Արարատ լեռը, գտնվում է Հասակեի շրջանում և մարտի է բռնվել թուրքական զինուժի և դրանքից գործող հակասադական սիրիական ուժերի դեմ։ Բաթան Թերթն էլ գրում է, որ Թուրքիային հաջողվել է բացահայտել գումարտակի հետ կապված իրականությունը։ Նրա կազմում կա ընդամենը 40-ից 50 հոգի, ճնշող մեծամասնությունը հայ չէ և կապ չունի տեղի ժողովուրդների հետ։ Ըստ Թուրքիայի գաղտնի ծառայության տվյալների, գումարտակը կազմված է Քանդիլի լեռներից եկած ահաբեկիչներից, ասելկուսի քուրդ պարտիզաններից։ Այնուհանդերձ գումարտակի ղեկավարությունն ըստ թուրքական նախբյուրների գլխավորում են ազգությամբ հայեր։ Թուրքիայի կոմունիստական մարքսիստ-լենինյան կուսակցության կողմնակիցներ Մոնթե Վարդանյանը, Նուբար Մելքոնյանը, Մասիս Մուդ Դանյանը։ Վաթան Թերթը հղում անելով ազգային հետախուզական կազմակերպության տվյալներին գրում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ համայնքը եւ առհասարակ հայկական սփյուռքը չի աջակցել գումարտակի գործնեությանը եւ սփյուռքի հայերը մտադիր չեն անդամակցել դրան։ Ըստ մամուլում հրապարակված ու Թուրքիայի հետախուզական կազմակերպությանը վերագրվող տեղեկությունների կազմակերպությունն իր առաջնորդ կամ ուղեցույց է համարում Ասալային, նաև զբաղվում ցեղասպանության քարոշչությամբ, ու չնայած հենց թուրքական լրատվակայքերն են գրում, որ հայերը գումարտակի հետ կապ չունեն, կամ թե Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպությունը գախնազերծել է PKK-ն է ստեղծել հայկական գումարտակը, այդուհանդերձ թուրքական որոշ թերթեր սկսել են շրջանառել PKK-ի ու Ասալայի իբր թե նոր համագործակցության մասին լուրեր, ու սլակն աստիճանաբար ուղղվում է հայկական կողմի դեմ։ Թուրքական իշխանական լրատվամիջոցներում երկրի ազգային հետախուզական ծառայությանը վերագրող վերոհիշյալ նյութերը, հատկապես այն, որ հայկական գումարտակը ստեղծվել է քրդերի կողմից, մոտ են իրականությանը։ Civilnet-ը բաց աղբյուրների ուսումնասիրության հիման վրա անգեզրակացություններ եկել, որ հայկական կոչվող գումարտակը քարոշչական հնարք է, ցույց տալու համար, թե Սիրիայի քրիստոնյա փոքրամասնությունները, հայերն ու ասորիները, կռվում են քրդերի կողքին։ Թեև քրդական լրատվամիջոցները տարածում են գումարտակի անդամների հայերեն ելույթներն ու գումարտակի խորհրդանիշներն էլ ամբողջովին հայկական են, սակայն գումարտակի հայկական լինելը բնավ համոզիչ չի թվում։ 2019 թվականի հոկտեմբերին գումարտակի անունից հայտարարություններ տարածվել, ըստ որի Թուրքիան կոտորել է 1 միլիոն հայերի եւ այժմ էլ ներխուժել է Սիրիա, կոչ անելով տեղի ժողովուրդներին ոտքի կաննել ու պայքարել թուրքական ներխուժման դեմ։ Չեխիայի խորհրդարանի սենատը մայիսի 20-ին դատապարտել է հայոց ցեղասպանությունը, որին, ինչպես սպասվում էր, հետևել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարության հակազդող հայտարարությունը։ Թուրքերը հիշեցնում են, որ 2017-ին համանման բանաձևից հետո երկու երկրների հարաբերությունները տուժել են։ Թուրքական որոշ թերթեր անդրադարձել են Արցախի նախագահի երթմնակալության արարողությանն ու առասարակ ընտրություններին, Ենիչախն այն անվանում է ընտրական թատրոն։ Ընդհանուր առմամբ, սակայն թուրքական լսարանին Լեռնային Ղարաբաղի մասին լուրերը շատ չեն հետաքրքրում։ Մատուցվող լուրերն էլ բացառապես ադրբեջանական աղբյուրներից են։ Ինչպես Ադրբեջանում, այնպես էլ Թուրքիայում Արցախը չի դիտարկվում որպես առանձին պետություն կամ միավոր, այլ դիտվում է Հայաստանի հետ մեկտեղ։ Օրերս Թուրքիայից Վրաստանի տարածքով Հայաստանը վերադարձել Հայաստանի 168 քաղաքացիներ։ Այդ մասին հայտնում է Վրաստանում Հայաստանի դեսպանությունից։ Հայաստանի քաղաքացիների տեղափոխումը կյանքի է կոչվել Թուրքիայի ու Վրաստանի համապատասխան մարմինների համաձայնությամբ։ Սա Թուրքիայից Հայաստան վերադարձի ոչ առաջին և գուցե թե ոչ վերջին ալիքն է։ Թուրքիայում բնակվող հայաստանցիները կորոնավիրուսի պայմաններում հայտնվել են ծանր դրության մեջ, նրանք չեն աշխատում, բայց բնակվում են վարձով, ինչը հավելյալ խնդիրներ է առաջացնում։ Դրան գումարվում են նաև փաստաթղթային խնդիրներն ու անորոշ ապագան։ Իսկ Թուրքիայում կարծես մեղմվում են կորոնավիրուսի տարածման տեմպերը։ Մայիսի 21-ին հաստատվել է ընդամենը 961 նոր դեպք, վարակի հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 153548 է, բուժվել է 114990 մարդ, մահացել 4249։ Թուրքիայի մեծ քաղաքներից Իզմիրում մսկիտների մի մասից մահմեդական աղոթականչի փոխարեն լսվել է Բելաչաո երգի թուրքերեն տարբերակը Չավ Բելան։
Երկը Թուրքիայում համարվում է հեղափոխական, կոմունիստական, սոցիալիստական ուժերի մարշը։ Հետաքրքիր է, որ մսկիտներից կարծես հնչում էր Group Yorum երաշտական խմբի կատարումը։ Խմբի համերգները Թուրքիայում արգելված են, նրանցից երկուսը վերջերս մահացան հացադուլի հետևանքով։ Սրբազան Ռամադան ամսին ազանի փոխարեն մսկիտների բարձրախոսներից այդ երգը հնչեցնել է վիրավորական է հավատացյալ մահմեդականների համար, հայտարարում է երկի հոգևոր իշխանությունը։ Իզմիրի գլխավոր դատախազությունն արդեն հետաքննությունն է սկսել պարզելու, թե ինչպես է անհայտ անձանց հաջողվել մտնել ընդհանուր համակարգ ու տեղադրել իրենց ուզած երգը։